Tere, mi robem spasej svi kukam. Barev de zikareli e? Ես Սիրանուշ Մելիքյանն եմ, տաղանդավոր դերասան Արմեն Մելիքյանի մայրը, եկել եմ հարևանների կոլեկտիվի և անձամ բիմանունից, որ ձեզի խնդրեմ ընկեր Մելքոնյան։ Աչո գնա երրորդ տուրը, ընկեր Մելքոնյանը ընտեղ կնստի։ Ինչպես? Դուրս արի միջանցք, երրորդ տուրը։ Շատ շնորհակալ։ Խնդրեմ։ Քել է զարդ ընկեր, իսխան ենք եկե։ Մի րոպե։ Շատ շնորհակալ։ Խնդրեմ։ Ուր կմտնի։ Ադիգի մանձնական գործն է, չի է լսե, որ բիձ ամարդու է դեմ։ Բարև ձեզի, կարելի է ընգեր Մելքոնյանը։ Աչ, դիմացի դուրը։ Ով։ Մելքոնյանը։ Հա, իղավ, շատ շնորհակալ եմ, գնացինք զարժանքերը։ Ստեր է զարժանքերը։ Սպասեք, սպասեք, քիչում կուլտուրա ունեցեք, ես ինչի համար եմ ստեղ նստած։ Ընձի ընգեր Մելքոնյանն է պետք։ Ադպես է իր, դե նստեք աթորին, ես կսեմ երբ մտնիք։ Նստի զարժանքերը։ Ինչ գործով եք եկել Մելքոնյանի մոտ։ Անձնական։ Անձնականը անձնական, բայց ես պիտի իմանամ ինչ գործով, կարգդ պես է։ Քու դեմքը ծանոթ գերեվա, խում Վարդգեզի աղջիկը չես։ Վարդգեզ Մարկես չի դեմ։ Որ Վարդգեզի, այնը բանիկ քո կաբրի։ Հա, մեր կարոյի աղբոր տղի։ Դեմքամ պես նմանություն կուտա է նոր։ Հեչ մեգին էլ նման չեմ, բաղնիկի քովն էլ չեմ աբրի։ Կեցի էլ անչ պես կոբիտ խոսես, հորդասակին մարդ է։ Ես իրան ինչսի որ, հեչ կոբիտ էլ չեմ խոսի, շատ նորմալ կխոսիմ, որ չի կարելի, ինչ ըխսեմ այո, մեծ կնիկ ես, պտի հասկնաս։ Այդ ինչ է խորոշեցի որ մեծ կնիկ եմ, հա։ Բարեցեզի, ընգեր Մելքոնյանը սիգեր։ Ոչ։ Մի ադմ քեզ ենա է, ընձ ենա է, ոնս ենք մեծ։ Բարև ձեզ։ Ասիգեր ընգեր Մելքոնյանը։ Ոչ։ Ոչ, ոչ, արյով անցել ես, կուլտուրայից խոսիս, մեծ կնիկ ես։ Դու ինչ բարերական իրավունք ունես ընձի անպատվելու, հա։ Քեզ ով անպատ։ Դու։ Բարև ձեզ։ Բարև։ Անայդ ինձ որ հարցնեն, ասա ուշ կգամ։ Շատ լավ։ Լսեցիր, կարգադրեց, հմի որ կան հասնել Մելքոնյան ուրդեղ է քու կարձիկով իշ պտի պատասխանեմ, պտիսեմ ոչ։ Հմի ինքը ներսն է։ Չէ լսեցիր, սա ուշք ու կամ ու գնաց։ Մելքոնյանը դիգեր։ Հա։ Վայ, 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 քեր ես արզանդ քեր։ Այ մարդ քիչըմ շուտ-շուտ քել է։ Ընգեր Մելքոնյան։ Բարև ձեզի, կարելի է ընգեր Մելքոնյան։ Ես Սիրանուշ Մելիքյանն եմ, տաղանդավոր դերասան Արմեն Մելիքյանի մայրը, տղուս խաղան պայման տեսած եղնիս ամպես կխաղորը, հմի էդ Անդեր Սվացյան երեխի սոչիտա։ Լավ, դիկ կարևոր չէ, հմի ես եկել եմ հարևանների կոլեկտիվի և անձամբի մանունից, որ ձեզի խնդրեմ ընգեր Մելքոնյան, որ Լովիկ Սարգսյանին բանակ չտանիք, ինքը զարզանդ վիզու թորն է, Կովսկայնի։ Լովիկի հերը որ տեսնե իր մպես թագավորի պես մարդ էր, գնաց ֆրոնտում զոհվեց։ Հմի Լովիկը միակ աշխատող ուժն է, իրանուր տարակ զարժանն ու իրապարավան տեր կմնան։ Ես չիտեմ ինչ պտի ենեմ։ Նսիր մեկինը։ Ինչի։ Արի նստի մեկինը, ես ժամանակ չունեմ, ճանապարհին խոսենք։ Նստիր։ Այ մարդ, ինչ ես դեմը կայնը, մի կողմ քաշվի։ Յա, դու գնա տուն, ես մի կուքամ, գնա։ Պենչան։ Պալջան։ Սիրտը զվատ է, ենո քեզի ծարակ կվասեն։ Այդ լակոտերը ես մի ուրդեղ են հասել։ Իմսի սեվատ, դու ես վազելով մինչը բերին եմ հասել։ Իդոք ոմ են որ ձետ կրանան ոտքըց են, մեկ է ուրեր վազել ստեղ պտի կան, երգինը կլոր է։ Այմարդ գլխի ձոր միտուր, ես էլ չեմ կրնա վազել։ Ես գլխի ձոր կուտար, այդի խոմ ես չեմ ասել, այդիկ միատը մարդասամանցի ես է։ Գիտեմ, Ջորդանը Բրունոնը ես է, այդ որ հավեմ հարել են։ Այ դոր մարել, դու էլ ընձիկը վարես։ Ես քեզի կվարեմ, վայ ամոտ քեզի։ Ա, էլի սկսեցին ախչի, ինչ գործ ունիս հետս կվասես, հետո ինչ որ իրար հետ կվասեք, մեր բաշտված մարդիկ ենք ու վերջացավ։ Ինչ եղան իդոք։ Ոտքերս թուրցան, էլ չեմ կրնա։ Ուր կորան էդ լագոտնե։ Այ տղանձի տերեղի, ուժս հերիք չի ենե։ Իսկան, իսկան, վ
ազև կեղնի։ Սիրտը ինչի հարակ կզարգի։ Քելի դուն քիչ բանգստացի։ Չէ, ես սել եմ, կսեմ ու էլի պիտի սեմ։ Ես էդ տունը ոտ տնողը չեմ, վերջ։ Ես իշկան վազեցինք, Վարդուշը ստրից միջև մեր տուն վազեցինք, Եդ ինչ իտպես կաշես։ Գիտես, քիչ եմ առաջ, որ Վարդուշին զարգեցիր, ինչ իտպես վատեղա։ Հա, այդ ինչ իտպես վատեղար։ Վարդուշը կումը դե էդ օր համար կզարգես։ Եդ ինչ կխոսիս։ Բա ինչըք, երեխը գիտ կզարգես, Վարդուշին կզարգես։ Եդ ինչ որ կյանքիդ մեջ մի անգամը մնձի չզարգեցիր։ Ինչ ըղթե, մի գուզես կեզ ես արգի։ Հա, գուզեմ, փորձե զարգի միատ։ Ինչ ըղթե, ինչ կխոսիս։ Զարգի ինչի գնայես, չես գրնա, որովհետև ես կեզի օտարեմ։ Սիրան իշ, ինչ դե զարգի, գուզես ոտ երետ ընգնիմ, գուզես գորամ, դու տղամար չես։ Ուզես վիրավորեմ, ես գլխարկ տոր աչկերիտ կկարշես, ամոտից կկարշես, մեր եսը ծացքի որ մարդիկ չտեսնիմ, դու տեղ ամարդ չես, պալաս ես, դե զարգի ինչի չես արգի, կեզ ինչ եմ էր ես, արժանի չեմ, դե զարգի ինչի չես արգի, դե զարգի կեզի կսեմ, գրատուր, �